Դուք նշեցիք, որ ազատամարտիկները մի շարք տարածքներ են ազատագրել, որոնցից հիմա մի շարք օլիգարխներ են ծնվում։ Այս մասին ինչ կասեք, ընդհանրապես այս երևույթի հիմքը։ Վաղվա պատերազմի ազատամարտիկը օլիգարխի հարստացնող տարածքի համար այրուն չունի տալու։ Այրուն ունի տալու նույն օլիգարխը իր արբանյակներով հանդերձ։ Ոնց ծնվել է հետ պատերազմյան տարիներին հարստացել է, նույն ձև թող ինքը պարտավորվի պահի իր տարածքները։ Իսկ պահեն մեր օրինակներ, ի՞նչ եք կարծում։ Ես դա իրանց խնդիրն է, X եմ կարծում, որովհետև շեն ժամանակ իրանք ինչ են եղել, որ շիվա ժամանակ ինչ լինեն։ Դա իմ հղումը իրենց։ Հիմա պատերազմը սեփական ժողովուրդ չէ, որ գնեն տրորեն։ Հիմա Ադրբեջանը ընդհատ պատերազմի եւ այլն, հիմա Աստված եթե չանի, այդպիսի իրավիճակ ստացվի, ով է մեր հողը։ Ուրեմն ես ընդգրկում եմ, որ իշխանավորները, օլիգարխները, ուրեմն ես ասեմ ձեզ, հայոց պետականությունը այսօրվա, հայոց բանակը այսօրվա, պետական այրերը այսօրվա, թիկնազորատերերը այսօրվա, ժողովուրդ կեղեքողները այսօրվա մի մարդու պես կմեկնեն հայրենիք պահելու։ Իրենց այրունից հետո մենք կլինենք հայրենիքը պահելու եւ հակառակորդին տեղը նստացնելու։ Կմեկնեն բայց։ Չեմ կարծում, բայց կգա մի պա, որ հեղինակավոր մարդիկ իրենց հեղինակավոր խոսքը կասեն, ոտքը դնենք ամեն ինչի վրա, բայց դա վերջի վարկյանն է։ Դրա համար ես կոչով դիմեցի կառավարությանը, պետությանը եւ այսպես կոչված մեր պարլամենտին, որը քանդամետ է, պետությունը քանդում է։ Երկիրը տանում է կրախի առաջ ոչ օրենսդիր աշխատանքների բանով իրա։ Նրանք պարտավոր են ինչպես ծնվել են, ինչպես լապել են, այնպես էլ պաշտպանեն սուրբ հողը իրենց, որը մենք ենք մատուցել իրենց։ Շնորհակալ եմ ձեզ։